Տարածքների, որ կորուստ ունենք, տխուր զգացումներ ունենք։ Տարածքների կորուստ, զոհեր, ոնց բացատրեմ, 18-ից 20 տարեկան, ես էլիտա եմ համարում, էլի էդ, տխուր, շատ տխուր։ Տարածքաշրջանում սենց կարամ ասեմ, էլի ասենք Թուրքիան, Ադրբեջանը մի կող, ես գիտեմ մեր բարեկամը Իրանն է, իսկ Վրաստանն էլ չի մեզ բարեկամ, Ռուսաստանն էլ չի մեզ բարեկամ։ Դե ինձ թվում է այս մեկ տարին բոլորիս համար ինչպես 1000-ամյակ լիներ, որովհետև ոչինչ չի ավարտվել, բոլորս ապրում ենք այդ ցավով, այդ ամենը զգալով։ Ես հենց 2001 թվականին եմ ծնվել ու շատ իմ բոլոր հասարակակիցներից մեծ մասը զոհվեցին, ունեմ վիրավոր ընկերներ, անգամ եղբայրս էր վիրավորվել և միշտ ապրում եմ այդ ամենով, այդ ամենը զգալով ու ես մտածում եմ, որ ոչ մեկս էլ առաջվանը չենք։ Չգիտեմ, փորձում եմ լինել լավատես, որ ինչ-որ լավ բան կլինի, քանի որ մենք շատ ենք տառապել պատմությունից էլ դեռ։ Մենք շրջապատված ենք ադրբեջանցիներով, այդ անուններ չեմ ուզում տալ, թուրքերով և մեզ թշնամական մի քանի ժողովուրդներով, բացառությամբ Պարսկաստանի, հա, Իրանի։ Դա ընդհանրապես չի ջնջվի, այդպես եմ ասում, եթե խոսքի մասին է, թե ընդհանուր, չի պիտի մոռացվի ու չի ջնջվելու երևի մեր կյանքից, դա մի սարսափելի արհավիրք էր, մեկ տարի կանցնի, 10 տարի կանցնի, 5 տարի կանցնի, անմոռանալի և դաժան արարք էր, չգիտեմ, չէ, ես քաղաքականություն չեմ զբաղվում, բայց իհարկե հույս չունեմ, ես ինքս հույս չունեմ։ Այսօր էլ պետք է լուր էլի հարգենք մեր զինվորների հիշատակը, ուրիշ ոչինչ չունեմ ասելու։ Ինչ վերաբերում է մեր կառավարությանը, ես նոր իրենցից բացի վատ բանից լավ ակնկալիքներ չունեմ, իսկ տարածաշրջանում պարզ է, որ բոլոր պետություններն էլ իրենց շահերն են հետապնդում։ Ես շատ հույս ունեմ, շատ, որտեղ մարդիկ քանի գնում են, զարգանում են, աշխարհը փոխվում է,